Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 101 Կապը ժամանակի չափման միավորների միջև Ժամանակի չափման միավորներն են վայրկյանը, րոպեն, ժամը, օրը, ամիսը, տարին, դարը եւ այլն։ Ժամանակի չափման ամենափոքր միավորը վայրկյանն է։ 60 վայրկյանը հավասար է 1 րոպեի, 60 րոպեն հավասար է 1 ժամի։ 24 ժամը հավասար է 1 օրվա։ 31, 30, 28 կամ 29 օրը հավասար է 1 ամսվա։ 12 ամիսը հավասար է 1 տարվա։ 100 տարին հավասար է 1 դարի։ Հունվար, մարտ, մայիս, հուլիս, օգոստոս, հոկտեմբեր եւ դեկտեմբեր ամիսներն ունեն 31 օր։ Ապրիլ, հունիս, սեպտեմբեր եւ նոեմբեր ամիսներն ունեն 30 օր։ Փետրվար ամիսը սովորաբար ունենում է 28 օր, իսկ 4-ին պատիկ տարեթվերին փետրվարն ունենում է 29 օր։ Բաժություն 598 արտահայտ իր տարիներով։ 2-ը՝ 2 հավասար է 200 տարի։ Հաշվելու եղանակն էսպես է. 2 անգամ 100։ 4-ը 20 տարին հավասար է 4 անգամ 100 / 20։ 420 տարի։ 5 դար 6 տարին հավասար է 5 * 100 + 6 506 տարի 3 դարը հավասար է 300 տարի 6 դար 15 տարին հավասար է 6 * 100 + 15 տարի 615 տարի 4 դար 8 տարին հավասար է 408 տարի ważrutyun 599 արտահայտիր դարերով ու տարիներով 200 տարին հավասար է 2 դարի 425 տարին հավասար է 4 դար 25 տարի 502 տարին հավասար է 5 դար 2 տարի 800 տարին հավասար է 8 դար 742 տարին հավասար է 7 դար 42 տարի 304 տարին հավասար է 3 դար 4 տարի Վարժություն 600։ Պատկերներից ո՞րն է կիսվել տրված ուղիղով։ Պատկերներից ո՞րն է համաչափ տրված ուղղի նկատմամբ։ Կիսվել են առաջին, երկրորդ, երրորդ և 5-րդ պատկերները։ Դրանք համաչափ են տրված ուղղի նկատմամբ։ Իսկ 4-րդ պատկերում տրված ուղիղով պատկերը չի կիսվի եւ համաչափ չէ։ Վարժություն 601։ Պապղակի գինը 80 դրամ է։ Աննան գնաց 6 պահպաղակ, որից հետո նրա մոտ մնաց 1520 դրամ։ Որքան դրամ կար Анна-ն այի մոտ նախքան պահպաղակը գնելը։ Նախ գնել է. պետք է իմանանք, թե Анна-ն որքան վճարեց պահպաղակի համար։ Դրա համար կկատարենք 80 անգամ 6 գործողությունը։ Կստանանք 480 ապա 485-ը գումարենք 1520-ը եւ կիմանանք թե որքան դրամ կար աննայի մոտ ինչեւ պաղպաղակ գնելը վարժություն 602 գծապատկերին համապատասխան կազմիր խնդիր եւ լուծիր առաջին արկղում կար 60 մատիտ երկրորդ արկղում կար առաջինից 10-ով ավելի մատիտ իսկ երրորդ արկղում կար այնքան մատիտ որքան առաջին եւ երկրորդ արկղերում միասին Անտել մենը քանի մատիտ կար խանութում։ Նախ 65-ը գումարենք 10-ը, որպեսզի իմանանք, թե քանի մատիտ կար երկրորդ արկում։ Կստանանք 70։ Ապա 65-ը գումարենք 70-ը եւ կստանանք 130, դրանով կիմանանք, թե քանի մատիտ կար երրորդ արկում։ Ապա 130-ը կբազմապատկենք 2-ով եւ կստանանք 260 գմանանք, թե քանի մատիտ կար խանութում։ Բ՝ տարբերակում։ Երորդ տուփում կա 80 կոնֆետ։ Առաջին ու երրորդից 4 անգամ պակաս։ Իսկ երկրորդ տուփում կա այնքան կոնֆետ, որքան առաջին եւ երրորդ տուփերում միասին վերցրած։ Ընդհանուր քանի կոնֆետ կար 3 տուփերում։ Առաջին գործողությամբ կկատարենք 80-ը բաժանած 4-ի գործողությունը։ Եվ կիմանանք, որ առաջին տուփում կա 20 կոնֆետ։ Ապա 20-ը գումարենք 80 և կիմանանք, որ երկրորդ տուփում կա 100 կոնֆետ։ Ապա 100-ը կբաշխենք 2-ով և կիմանանք, որ ընդհանուր 3 տուփերում կային 200 կոնֆետներ։ Բարժություն 603։ Հասմիկ ունի 3 կանաչ շրջան, 4 քառակուսի և 6 կապույտ քառանկյուն։ Ընդհանուրը 10 առարկա։ Կարո՞ղ ես ասել, թե քանի կապույտ քարակոսի ունի Հասմիկը։ Քանի որ մեզ մոտ խնդրում նշված չէ, թե Հասմիկի ունեցած 4 քարակոսիները ինչ գույն ունեն, հետևաբար մենք կարող ենք ասել, որ Հասմիկն ունի 4 քարակոսի։ Դրանք կապույտ են։ Հայկն ունի 4 կանաչ երանգյուն, 5 քարակոսի եւ 5 կապույտ քարանգյուն։ Ընդհանուրը 10-ը առարկա։ Կարո՞ղ ես ասել, թե քանի կապույտ քարակոսի ունի Հասմիկը։ Ասմիկը կարող է ունենալ 5 կապույտ քարակուսի։ Եթե իհարկե քարանգյունները քարակուսիներ չեն,